Դեռ երեք, երբ Դոնալդ Թրամփը չսպասելով քվենների վերջնական հաշվարկին Սպիտակ տանը հավաքված աջակիցներին ասաց, թե հաղթել են ընտրություններում, եվրոպական փոքր երկիր Սլովենիայի վարչապետը շտապեց շնորհավորել նրան։ Յանես Յանշան Թվիտերում գրել էր. Ակնհայտ է, որ Ամերիկայի ժողովուրդը ևս 4 տարով ընտրել է Դոնալդ Թրամփին և Մայք Պենսին։ Որքան ձգձգվի և հերքվեն փաստերը, այնքան մեծ կլինի նախագահի վերջնական տրիումֆը։ Շնորհավորում եմ հանրապետականներին ուժեղ արդյունքների համար Ամերիկայով մեկ, Թվիտերում գրել էր Սլովենիայի վարչապետը։ Լրատվամիջոցները, փոխանցելով Սլովենիայի ջերմ վերաբերմունքը Թրամփի հանդեպ, հիշեցնում են, որ Սլովենիան ԱՄՆ-ի առաջին տիկնոջ Մելանիա Թրամփի ծննդավայրն է։ Սլովենիայի վարչապետի Թրամփին ուղղված շնորհավորական գրառմանը իսկույն արձագանքել են Եվրախորհրդարանի մի քանի պատգամավորներ, մասնավորապես Գերմանիայից պատգամավոր Նիկոլա Բերը, հաշվի առնելով, որ քվենների հաշվարկը դեռ չի ավարտվել, հայտարարել է, թե Եվրամիությունը բոլոր անդամ երկրների հետ միասին պետք է հարգանք ցուցաբերի յուրաքանչյուր քվեի հանդեպ։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելին ասել է, քանի դեռ սպասում են ընտրությունների արդյունքներին, Եվրամիությունը նախկինի պես պատրաստ է շարունակել տրանսատլանտյան ամուր գործընկերության կառուցումը հիմնված ընդհանուր արժեքների և պատմության վրա։ Ռուսաստանում հույս ունեն, որ այս անգամ ընտրություններին միջամտելու մեղադրանքներ չեն լինի, ինչի համար մեղադրվում էին ԱՄՆ-ի 2016-ի ընտրություններին։ Ռուսաստանի համար շատ լավ կլինի, եթե վերջնական արդյունքից հետո պարտված կողմը չդիմի արտաքին միջամտության մեղադրանքներին, ասել է Ռուսաստանի խորհրդարանի վերին պալատի Դաշնության խորհրդի միջազգային հարցերով հանձնաժողովի նախագահ Կոնստանտին Կոսաչևը։ Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան այսօրվա բրիֆինգում ասել է, թե Մոսկվան ուշադիր հետևում է ԱՄՆ-ի նախագահական ընտրությունների արդյունքների ամփոփմանը։ Հույս ունենք, որ ԱՄՆ-ում գոյություն ունեցող իրավական մեխանիզմները թույլ կտան ԱՄՆ-ադրությանը համապատասխան որոշել, թե ով կլինի երկրի հաջորդ ղեկավարը, և ամենակարևորը խուսափել զանգվածային անկարգություններից, ասել է Զախարովան, նշել, որ Մոսկվան պատրաստ է կառուցողական փոխգործակցության Վաշինգտոնի հետ, անկախ նրանից, թե ով կհաղթի ընտրություններում։ Կրեմլը ձեռնպահ է մնում մեկնաբանություններից։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը ասել է, թե Մոսկվայի որևէ մեկնաբանություն Ամերիկայում ցավոք ընկալվում է այնպես, ինչպես կարմիր կտորը ցուլի համար։ Եկեք հիմա որևէ մեկնաբանություն չտանք, ամերիկացինները իրենք պետք է լուծեն իրենց հարցերը, ասել է նա լրագրողներին, միաժամանակ նշելով, որ ԱՄՆ-ին որքան շատ ձգվի անորոշ իրավիճակը, այնքան ուժեղ կլինի բացասական ազդեցությունը համաշխարհային գործերի և տնտեսության վրա։ Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը երեք պատասխանելով հարցին, թե Պեկինի համար ով է նախընտրելի, Թրամփը թե Բայդենը, ասել է, որ ԱՄՆ-ի ընտրությունները դա Ամերիկայի ներքին գործն է, և այդ հարցում Չինաստանը դիրքորոշում չունի։ Թրամփի սեր դաշնակից Բրիտանիայի վարչապետ Բորի Ջոնսոնը ևս ձեռնպահ է մնացել մեկնաբանությունից։ Երեկ, երբ ընդդիմության առաջնորդը առաջարկել է դատապարտել իր հաղթանակի մասին Թրամփի հայտարարությունը, Բորի Ջոնսոնը ասել է, թե Բրիտանիայի կառավարությունը չի մեկնաբանում դաշնակիցների և ընկերների ժողովրդավարական գործընթացները։ Արտգործնախարար Դոմենիկ Ռաբը ևս հրաժարվելով մեկնաբանել իրավիճակը, կարծիք է հայտնել, թե ԱՄՆ-ի նախագահական ընտրությունների վերջնական արդյունքների հստակեցումը հնարավոր է ոչ թե ժամերի, այլ օրերի կարիք ունենա։ ԱՄՆ-ի հետ թշնամական հարաբերություններ ունեցող Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին 2 օր առաջ հայտարարել է, թե ընտրությունների արդյունքները ազդեցություն չեն ունենա Թեհրանի քաղաքականության վրա ԱՄՆ-ի հանդեպ։ Թվիտերում նա գրել էր, թե միևնույնն է, թե ով կընտրվի, կարող են որոշակի իրադարձություններ լինել, բայց դրանք մեզ չեն մտահոգում, նշել էր Այաթոլլա Խամենեին։ Իրանի նախագահ Հասան Ռոհանին կառավարության նիստում ասել է, թե Թեհրանի համար կարևոր է ԱՄՆ-ի հաջորդ վարչակազմի քաղաքականությունը, այլ ոչ թե ով կհաղթի։ Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն լրագրողներին ասել է, թե Կանադան պատրաստ է շարունակել աշխատել Ամերիկայի ժողովրդի և կառավարության հետ անկախ ընտրությունների արդյունքից։